Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության ապրիլի 21-ին տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր արձանագրվել է Ռուսաստանի Դաշնության խաղապահների ուղեկցությամբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմական ավտոշարասյան մուտքը Լեռնային Ղարաբաղ, չի համապատասխանում իրականությանը, կեղծել նաև զինված ուժերի անձնակազմ ռազմամթերք և ռազմական տեխնիկա տեղափոխելու վերաբերյալ Ադրբեջանի Պաշտպանության նախարարության բոլոր պնդումները։ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Վեդանտ Պատելը ճեպազրույցի ընթացքում անդրադարձել է Հարավային Կովկասին, ընդգծելով, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև ռազմական գործողությունների դադարեցման ապահովումը, մասնավորապես Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում, շարունակում է մեծ նշանակություն ունենալ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի համար։ Նա հիշեցրել է, որ Բլինքենը մի քանի շաբաթ առաջ Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում հնարավորություն է ունեցել հանդիպել այս երկրների ղեկավարների հետ։ Հայաստանում այս տարվա մարտ ամսին գրանցվել է աշխատատեղերի պատմական ռեկորդ 706,000, այս մասին հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա նկատել է ընդհանուր առմամբ ընդդիմության գործընկերների միտումներ ցույց տալ, որ կառավարության ներկայացրած զեկույցը մի փաստաթուղթ է, որի մեջ ընդգրկված ձեռքբերումները Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն զգում, սակայն վարչապետը չի համաձայնել այդ գնահատականի հետ։ Նա ընդգծել է նաև, չի կարող ատեստավորված ուսուցիչ չնկատել, որ իր աշխատավարձը կրկնապատկվել է, և մենք բոլորս չենք կարող չնկատել, որ Հայաստանում կա ուսուցիչ, որը ստանում է 400-450 դրամ աշխատավարձ։ Չեն կարող Հայաստանի Հանրապետության 29,000 քաղաքացի չնկատել, որ 2022 թվականի ընթացքում կառավարությունից ստացել են 35 միլիարդ դրամ բնակարաններ ձեռք բերելու համար, չեն կարող գիտնականները չնկատել, որ իրենց աշխատավարձը բարձրացել է 66-ից 166%-ով, նշել են։ Մարիաթոր Սուրպեշ Միածինին արձագանքել է Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Շեյխ ուլ Իսլամ Ալ Շուքյուր Փաշազադեի հայտարարություններին, Կովկասի մահմեդականների վարչության նախագահը հայոց հայրապետի խոսքը ներկայացրել է խղաթյուրված և կատարել ոչ ճիշտ եզրահանգումներ։ Հայոց հայրապետը երբևէ պատերազմի կոչ չի արել, նորի սրբությունը մշտապես ընդգծել ու կարևորել է Արցախայության հայրենի հողում ազատ ու անկախ ապրելու աստվածաշնոր իրավունքի պաշտպանությունը։ Սուրպեշ Միածինի հորդորն է Զադեին, իբրև հոգևոր առաջնորդ, բարձյալի կամքին համաձայն մարդասիրական քայլեր ձեռնարկել, որպեսզի Ադրբեջանի իշխանություններն ազատ արձակեն Բաքվում պահվող ռազմագերիներին, դադարեցնեն մշակութային եղերնագործությունը և վերացնեն Բերձորի միջանցքի արգելափակումը, որն ավելի քան 4 ամիս հումանիտար աղետի առջև է կանգնեցրել 120,000 արցախցիների։ Tesla-ի և SpaceX-ի, ինչպես նաև Twitter սոցիալական ցանցի սեփականատեր Իլոն Մասկի կարողությունը մեկ օրում նվազել է 12.6 միլիարդ դոլարով։ Գործարարի կրած վնասները ռեկորդային են դարձել 2023 թվականի սկզբից ի վեր։ Այս պահին 51-ամյա ձեռներես նա աշխարհի ամենահարուստ մարդկանց վարկանիշային ցուցակում զբաղեցնում է երկրորդ հորիզոնականը, զիջելով միայն Բեռնար Արնոյին։ Մասկի կարողությունը գնահատվում է 164 միլիարդ դոլար։ Ծանամարդի Եվրոպական Ֆեդերացիայի բժշկական կոմիտեի նախագահ և տեխնիկական կոմիտեի անդամ Դուն Տրիգվեն հրաշալի է գնահատում Երևանում ընթացող Եվրոպայի առաջնության կազմակերպվածությունը և այն կարծիքին է, որ Հայաստանն ունակի է ևս մեկ անգամ հյուրընկալել Եվրոպայի առաջնությունը։ Սա իմ առաջին այցելությունն է Հայաստան, երկիրն իսկապես հրաշալի է, և Երևանն էլ գեղեցիկ քաղաք է, իսկ ինչ վերաբերում է մրցաշարի կազմակերպվածությանը, նա պահին անթերի է կազմակերպված մրցման առաջին օրվանից մինչ այժմ մենք բավարարված ենք ամեն ինչով, ասել է Տրիգվեն։